Բարև ձեզ սարգելի գործընկերներ, այսօր մենք անցկացնում ենք Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի հերթական նիստը։ Նախորդ նիստի ընթացքում մենք ընդունեցինք ազգային անվտանգության նոր ռազմավարությունը, և հատկանշական է, որ այդ որոշումից շատ կարճ ժամանակ անց արձանագրվեց այդ փաստաթղթի արդիականությունը և կենսունակությունը, և ըստ էության արձանագրվեց, որ մենք ճշգրիտ ենք գնահատել մեր երկրի անվտանգային սպառնալիքները և ընդհանրապես մեր անվտանգային միջավայրի ռազմավարական գնահատականը տեղի է ունեցել բարձր որակով։ Մեր նախորդ նիստից հետո տեղի ունեցան Տավուշյան հայտնի դեպքերը, Տավուշի հաղթական մարտերը, և ըստ էության պետք է արձանագրել հետևյալը։ Նախորդ ողջ շրջանում Ադրբեջան ըստ էության ընդունել էր մի այնպիսի կեցվածք, որով Ղարաբաղի հարցի ռազմական ճանապարհով չլուծումը, իր չնախաձեռնելը դա ներկայացնում էր որպես զիջում և Հայաստանի, և միջազգային հանրության համար։ Եվ մենք այս ողջ ընթացքում Ադրբեջանի ղեկավարությանը հորդորում էինք, որ պետք չի Հայաստանի հետ խոսել ուժի դիրքերից, ուժի լեզվով, և դա անհեռանկար հռետորաբանություն է, և ըստ էության Հուլիսյան հաղթական մարտերը ապացուցեցին դա, և ապացուցեցին, որ Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում, և կարծում եմ ժամանակն է, որ Ադրբեջանի իշխանությունը սա ընդունի, որովհետև նախկինում բազմիցս ասել եմ, որ եթե Ղարաբաղի հարցը ունի ռազմական լուծում, ուրեմն Արցախի ժողովուրդը կարող է արձանագրել, որ ինքը վաղուց այդ հարցը լուծել, ավարտել է։ Ըստ էության շատ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի դիրքորոշումը Ղարաբաղի հարցում ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ կառուցողական, և մեր դիրքորոշումն է, որ այո, Արցախի հարցը պետք է կարգավորվի խաղաղ բանակցային ճանապարհով, և Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ըստ էության միշտ էլ եղել է սա, ընդ որում անկախ կառավարությունների և իշխանությունների քաղաքական ծագումնաբանությունից։ Հաջորդ գործոնը, որը արձանագրված է ազգային անվտանգության ռազմավարության մեջ և ըստ էության շատ արագ արտահայտվեց, դա Թուրքիայի ապակառուցողական քաղաքականությունն է մեր տարածաշրջանում և ընդհանրապես աշխարհում։ Կարծում եմ, որ Թուրքիայի ապակայունացնող և ապակառուցողական գործունեությունը էական անհանգստություններ և մտահոգություններ են առաջացնում ինչպես մերձավոր արևելքի, այնպես էլ եվրասիական տարածաշրջանի, այնպես էլ եվրոպական տարածաշրջանի մեր գործընկերների մոտ, և սա մի օրակարգ է, որը արդեն իսկ ձևավորված է, և այդ օրակարգում մեր անելիքները նույնպես կարևորագույն քննարկման առարկա պիտի դառնան ազգային անվտանգության խորհրդում, կառավարությունում, արտաքին գործերի նախարարությունում, և սրա հետ կապված հարցեր նույնպես մենք կքննարկենք այսօրվա նիստում։ Ընդհանուր առմամբ ամենակարևոր արձանագրումը, որ մենք պիտի անենք, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է սպասարկել անվտանգային իր մարտահրավերները, միևնույն ժամանակ մենք պիտի խնդիր դնենք մեր առաջ անվտանգային միջավայրի կառավարելիության մակարդակը ամեն շաբաթվա, ամեն ամսվա, ամեն տարվա հետ ավելի բարձրացնելու
ուղությամբ եւ անվտանգության խորհուրդը հենց այն աշխատանքային ֆորմատն է, որտեղ այս կարգի հարցերը պետք է քննարկվեն եւ լուծումներ ստանան։